շտրիխերը ոճավորման հնարանքներով քեզ հանում է իրական կյանքի հանգամանքներից եւ միֆական հեքիաթային անբնական իրականության մեջ է դնում, որպեսզի ընթերցողի համար այդ պատերազմական ամբողջ աբսուրդը ընկալելի լինի եւ թե ինչպես է մարդու միտքը դադարում adekvat աշխատել այդպիսի հանգամանքներով։ Եվ այս բարակամ այո, արդեն ազգությունը բնականաբար կարևոր չէ, արդեն էական չէ դիմացին այդ ով է, ինչ ազգը մարդ է, դու ով ես, այլ կարևոր է այն ողբերգությունը, որ ձեր երկուսի միջև ծավալվում է ձեզանից անկախ։ Նույնիսկ այդպես մի փոքրիկ դրվագ կա, որ սպանված թշնամուն ասում են հայ զինվորներով, նայելիս մտածում են իրար, ասում են, որ սիրուն մարդ էր, եւ տղաներից մեկն էլ հետո իր հորն են մահացնում եւ այդ տանջանքն է ընդհատում ունենում։ Այսինքն հստակ մեսիջը կա էլի, որ մարդը մարդ է եւ այս պահին, այս իրավիճակում արդեն կարևոր չի ինչ ազգության մարդ է։